Երևանի երկրորդ գումարման ավականին ազդարարում է իր նստաշրջանի ավարտը 52 նիստ և 743 որոշում այս 4 տարիների աշխատանքը քաղաքապետ Տարոն Մարգարյանը համարում է կատարված։ Ես գնահատում եմ շատ դրական և այս 4 տարիների ընթացքում մենք կարող ենք ասել ունենք Երևան քաղաքում ձեռքբերումներ, բայց դրանով պետք է չբավարարվենք, դեռ անելիքներ կան, մեր երևանցիների պահանջները դեռ ամբողջությամբ չենք բավարարում։ Վերջին նիստին Հայաստանի Հանրապետական ու Բարգավաճ Հայաստան կուսակցությունների խմբակցությունների ղեկավարները առաջարկում են հանել հարց ու պատասխանի մասը։ Անահիտ Բախշյանը խոստանում է, հաջորդ գումարման նիստին նման բաներ չեն լինի։ Մենք հաջորդ նստաշրջանում ամեն ինչ անելու ենք, որ Երևանի ավականին տերն լինի իր հարց ու պատասխանի իրավունքին և որևէ մեկի մտքով չանցնել, որևէ խմբակցության ղեկավար ձեռք չտնկի ու չասի առաջարկում եմ հարց ու պատասխանը հանել։ Ինքը իրավունք չունի, որտեղ դա օրենքով է նախատեսված։ Հաջողության հասնելու գրավականը նա համարում է աշխատասիրությունը։ Բոլորը պիտի աշխատեն։ Դա մի քիչ լավ չէր մեր բարև Երևանի ներսում, բայց երբ բոլորն աշխատեն և բոլորը հետևողականորեն իրենց բարձրաձայնած խնդրի ուղղությամբ գնան, օրենքի շրջանակում ապահովեն քաղաքապետի գործունեության նկատմամբ ճիշտ վերահսկողություն, վստահ եմ, որ ահագին բան կփոխվի։ Աշխատանքն ու հետևողականությունը սակայն պետք է լինեն որոշակի սահմաններում։ Որևէ մեկին չեմ միանա երբեք կյանքում դժոխք ստեղծելու համար։ Իսկ Հազարուհի Փոստանջյանի հայտարարությունը, թե Տարոն Մարգարյանի կյանքը վերածվելու է դժոխքի, առանձնապես չի մտահոգել քաղաքապետին։ Ես արձագանքել եմ, որ շատ հետաքրքիր նիստեր են անցնելու։ Ներկա կլինեք, կտեսնեք։ Նորընտիր ավականին իր առաջին նիստը կգումարի հունիսի 8-ին։ Այս անգամ ավականիում չեն լինի Բարգավաճ Հայաստան ու Բարև Երևան խմբակցությունները։ Ավականին կազմված կլինի Հանրապետական ելք և երկիր ծիրանի կուսակցության անդամներից։